եթե բոդի պոզիտիվը ուսումնասիրենք, օրինակ ես ինքս իմ մասով ասեմ, ես բոդի պոզիտիվ քարոզում եմ այնքանով, ես իմ հետևորդների նույն ձևով ասում եմ, ուսում եմ, եթե դուք ունեք առողջական խնդիրներ, միանշանակ պետք է նիհարել։ Ես չեմ ասում դուք մնացեք ձեր քաշի մեջ, կներեք մի ընդհատեք, ասում ես չեմ ասում մնացեք ձեր քաշի մեջ, եթե դուք այս պարագայում ունեք առողջական խնդիրներ, իհարկե պետք է նիհարել, բայց դա չի նշանակում, եթե դուք հիմա գտնվում եք այս քաշում, ձեր վրա խաչ քաշեք, մտածեք դուք սիրուն չեք, որովհետև ես ձեզ մի հատ բան ասեմ, իմ հետևորդների 1% երեխեքը ինձ գրել են, բան, նայում են քովլոգին, մենք ոգևորում ենք, որտեվ մեզ դպրոցում բուլի են անում, որ մենք մի քիչ քաշ ունենք, մենք ես ամաչում եի շոր հագնել, հիմա նայում եմ քովլոգին, շոր եմ ուզում հագնեմ, այտենց մարդիկ մի քիչ մոտիվացվում են, որպեսզի իրենք, ես ձեզ մի բան ասեմ, ես Սաղկյանք ապրել եմ 26 տարեկան եմ, ես ձեզ ասեմ հասկանցակ, տեսեք դուք ասում եք պետք է այդ դրա մեջ լինես, որ հասկանաս, դա ես ձեզ բացատրեմ, ես 26 տարի ապրել եմ մտածելով, հեսա կնիհարեմ, որ ես անեմ, հեսա կնիհարեմ, որ են նայում, հեսա կնիհարեմ, որ են անեմ, վերջում ես չեմ նիհարել, ես հասել եմ 26 տարեկանում ու լիքը բաներ չեմ արել, որովհետև ես միշտ ասել եմ, բայց երբ կնիհարեմ։ Հիմա անում ես կոնե։